հրապարակել, ձեր 100-ը չի լրացել, չէ՞, պարոն Նահապետյան։ Ոչ։ Արդեն այս 2 ամսվա ընթացքում մեր տեղեկություններով պաշտոնականը 12 էր, ես ինքս հրամաններ ուսումնասիրել եմ ազատվածները պաշտոնից, բայց ըստ էության ասում են ավելի շատ են ու շարունակում են։ Սասուն Խաչատրյանի կադրերից եք ազատվում, թե քննիչները լավ չեն աշխատում, այսինչ ջարդ եք սկսել ներսում։ Ես կադրային ջարդ ձեր օգտագործած տերմինի հետ թույլ տվեք չհամաձայնվեմ։ Դա բնականոն աշխատանքային պրոցես է, կադրային փոփոխություններ եւ ազատումներ եւ նշանակումներ բոլոր կառույցներում պարբերաբար լինում են եւ որևէ այլ հանգամանքով պայմանավորված, բացի աշխատանքային հարաբերություններից, դրանք այլ հիմքեր, պատճառներ չունեն։ Արդյունավետությունը պակաս է նրանց աշխատանքի։ Ես չեմ կարող այդպիսի գնահատական տալ, որոշակի մոտեցումների հարց է, ընդհանուր նաև ուղղությունների, մոտեցումների հետ կապված, անձինք, որոշ անձինք ունենալով նաև այլ մոտեցումներ եւ աշխատանքային այլ սկզբունքներ, նաև ազատման դիմումներ են կրել։ Պարոն Նահապետյան, երկու հարց ունեմ, նախ առաջինը, հայտնի է, որ Enterprise Armenia